վանք շինողեն ռխեն յիշեցեք։ Աղվեսը, գյուլը, մինգելի եզնը, ըղպիրանըմը։ Եզնը կալնարթակըմ, աղվեսը վղջրնեն նար էցերնար պահըմ, գյուլն էլ վանքար շինում։ Եզնը ուրյան պենը լավ անմար, կալը տկլյանը ետը, տերմանը քամում, ծորենը ճոքում, աղվեսն էլ տանումար, վղջարնան էցերը, ծմակումը ըրչերեննան գյուլերեն հետ ոտում կյամ։ Մինոր աղվեսը կյամա, ես անը կոշտո ասըմ, ես նախպեր, կեզ տերմաննա հարկավեր ինձ ծորենը, եկ տերմանը դու երկալ, ծորենը ինձ դո։ Ես նթա չէ, դի ըղբորոթուն չի ինիլ, եկ ծորենն էլ, տերմանն էլ, հալալ կես անենք։ Աղվեսը թա, դե վեր դիա, եկ կինյանք մին քանի աղսակալ մարդ բիրինք, հրցնենք տեսնանք հինչն ասըմ։ Եզնը չերյանը այդ շները հվակացայինում, չպերեն տակըն գյողլը կծցրած։ Աղվեսը վար գյուլին հետ կյամա, շները չպարեն տական դյուսըն տարնում, տահանք պախջումըն կինյամ վանքը։ Վար տղըն հսնում, աղվեսը գյուլին ասմա, դե վանքը մը տղրա, ես էլ նիմնեմ։ Գյուլն ասմա, կաց հելա ես նիմնեն ետնան։ Գլոխը նիակցում, վները մնամա դյուսյումը, աղվեսը թա, վանք շինող են ռխեն յիշեցեք։